Ինչպես յուրաքանչյուր տարի այս տարի եւս հայոց ցեղասպանության տարելիցին ընթരാջ Վանաձորում անցեկացում ջահերով յարթի-յարթի նպատակն է թուրքական իշխանություններին հիշեցնել, որ 1915 թվականի ոչագործությունները չեն մոռացվել։ Վանաձորում յարթի անցեկացում 6-րդ անգամ, յարթեր անցեկաց ջահերով յարթեր անցեկացում, ինչպես Վանաձորում, Հայաստանում, այնպես էլ արտասահմանյան մի շարք երկրներում։19:15-ին խորհրդանշական ժամին Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու զանգերը ազդարարեցին ջահերով երթի մեկնարկը։ Լոռեցիները ջահերով, մոմերով, Հայաստանի ու Արցախի դրոշներով, պաստառներով քայլում են դեպի Վանաձորի նահատակած պուրակ, իրենց հարգանքի տուրքը մատուցելու սրբադասված նահատակների հիշատակին։ Ես կարծում եմ, որ այն կորուստների եւ Բաղդանքի եւ ցանկությունների մասին, երբ խոսում եմ, ես խոսում եմ հենց ժողովրդի ցանկության, ժողովուրդ ինքը եկեղեցին է։ Նա իր աղոթքի տաճարից է սկսում յուրաքանչյուր նախաձեռնություն եւ վերջացնում իր աղոթքի տաճարում։ Այսինքն թե սկսում է պայքարը աղոթքով, որովհետեւ դա համոզումից է սկսվում, իսկ յուրաքանչյուր համոզում, երբ աղոթքով է մարդ սկսում, ուրեմն այն անբեկանելի եւ հաստատ հաղթանակով լեցուն եւ հասցնում աստուն փառաբանելու, որտեւ հաղթանակել է։ Ահա սկիզբ եւ ավարտը մենք սրանով խորհրդանշական կերպով ուզում ենք ցուցադրել։ Երթը մեկնարկեց թարգմանչաց հրապարակից, միասնաբար իրար հետ քայլում են հոգևորականներ, քաղաքական գործիչներ, մտավորականներ, երիտասարդներ ու պատանիներ, իրենց ներկայությամբ ապացուցելով, որ 102 տարի առաջ տեղի ունեցած ոչագործությունը չի մոռացվել։ Մեջ խորհուրդ ունի ոգեկոչման այդ զոհվածներին հիշելու եւ նաեւ միասնականություն ու միհամուրություն ցույց տալու, որ գոնե հայ ազգը այս մի հարցում որևէ տարաձայնություն չի կարող երբևէ ունենալ, ու դա միասնականության ու նաեւ անցեկացում տարբեր թևերի կողմից կազմակերպված ջահերով երթը, կարծում եմ, ավելի շատ իր մեջ իմաստ ունի երիտասարդությանը համախմբելու։ 2012 թվականին Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռմարզային կենտրոնը եւ Լոռու երիտասարդ ծերունդ հասարակական կազմակերպությունը միասին Վանաձորում սկիզբ դրեցին ջահերով երթի անցկացման ավանդույթին։ Նախաձեռնեցինք եւ փորձեցինք ավանդական դարձնել ամեն տարվա ապրիլի 23-ին ջահերով երթը, որի խորհուրդն ու խորհուրդը հենց բնութագրվում է նրանով, որ մեր երիտասարդությունը մասնավորապես այս երեկոյից սկսած պանջատիրական քայլ երթով մասնակցում է այս նախաձեռնությանը, եւ կարեւոր է այնքանով, որ մեր գալիք սերունդների համար եւ կրթության մեջ եւ դաստիարակության առումով շատ կարեւոր է, որպեսզի ճանաչեն, իմանան հայոց մեծ վիշտը, հայոց ցեղասպանությունը, եւ միշտ պանջատիրական ոգով եւ նմանատիպ մասսայական միջոցառումներով փորձեն իրենց պանջատիրական խոսքը բարձրացնել եւ իլուր աշխարհի ցույց տալ, որ հայ երիտասարդի եկող սերունդի ոգին ամուրը եւ պանջատիրական իրենց խոսքը փորձում են հասնել հասցեատիրոջը։ Արդեն երկրորդ տարին է Վանաձորում մասնակիցները երթին ծածանում են Արցախի դրոշը, վերահաստատելով, որ Արցախը Հայաստանն է եւ մեր հայրենիքի խաղաղությունն ու ցամաների անարգությունը անխախտ է։ Դրա վառապացույցը ապրիլյան քարոյրա պատերազմն էր։ Երթի մասնակիցները պահանջում են ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Հայ ազգը, հայ երիտասարդը միշտ պահանջատեր է եղել մեր շարքերում, նաեւ Լեռնային Ղարաբաղի դրոշները պայմանավորված է անցած տարվա ոչջրագործների ինչ որ կերպ դիմաց իրենց քայլի համար, որ հայ երիտասարդը, հայ ազգը չի թողնելու ոչ մի ոչջրագործություն տեղի ունենա։
բոլորիս մասնակցություն շատ կարևոր է, ինչպես տեսնում եք շատ երիտասարդներ, որպեսզի ցույց տան բոլորին ամբողջ աշխարհին, որ մենք հիշում ենք եւ մենք պետք է մինչեւ վերջ պահանջենք։ Նահատակած պուրակում արդեն երթի մասնակիցները միասնաբար աղոթք են բարձրացնում առաստված հանուն խաղաղության եւ անմեղ զոհերի հիշատակի։ Այսօր հայը ի հեճուկը այդ ջարդի, ի հեճուկը թեղասպանության, ի հեճուկը մեր թշնամու դարավոր բաղդանքի ու ցանկության, իր պետականության հանդերձ, այսպիսի մի երեկոյով, այսպիսի մի քայլերթով ասում է, սկսում եմ ուխտով, աղոթքով եւ ավարտում հաղթականորեն իմ բոլոր գործերը աղոթքով։ Մենք այդպես ենք սկսել եւ այդպես ենք վերջացնում։ Այդ խորհրդանշական ընթացքը կա, երբ մենք իրավի մեր գործը սկսում ենք աղոթքով եւ սկսում ենք տաճարից, դուրս ենք գալիս մեր ողջ ճանապարհը, հասնում հաղթական հանգրվանի եւ այդտեղ փառավորում Աստծուն։ Սակայն եւ այսիսկ երեկոն այդ խորհրդանշական մենք կրկին մեր խոնարհումը բերենք 1.5 միլիոն եւ ավելի մեր նահատակների առջեւ, իսկ վաղը մենք ոգեկոչենք եւ բարեխոսություն կխնդրենք այլևս արդեն մեր սուրբ նահատակներից, իսկ հիմա պարզապես միանանք երկնքում նրանց մեր ընդհանուր հայրմերով ու հայ ժողովրդի պահպանության աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայրմեր, որ երկինս ես, սուրբ երիցիանուն քո, եկեսցե արքայություն քո, երիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերով սպարտապանած, եւ մի տաներս մեզ ի փորձություն, այլ փրկյաս մեզ չարե, ձի քո արքայություն, եւ զորություն եւ փառ հավիտյանս, ամեն։ Հասկացում եմ, երիտասարդների միջոցով է տեղացնում այն ամեն ինչ, ինչ ուզում ենք ասել։ Մենք չենք մոռանալու, մենք պայքարելու ենք, որ ողջ աշխարհը իմանա ու պահանջում ենք բարձրությունների աշխարհում։ Երևի պահանջատիության բարձրացումը հետո ժողովրդի մեջ իրավագիտակցությունը կբարձրանա, որ մենք դեռ պահանջ ունենք։ Մենք ազգովի պարտավոր ենք ամբողջ կյանքում հիշել եւ հիշատակության օրեր անել եւ աղոթել նրանց համար եւ նրանք էլ կաղոթեն մեզ համար, բարեխոս կլինեն առաստված մեզ համար։ Եվ ես այսօր գուզված եմ, որովհետեւ ամենը կատարում է մեր երիտասարդության հետ։ Մեր երիտասարդներն են մեզ հետ, մեր երիտասարդների կազմակերպվածն են։ Եվ դա Աստված, որ երկրագնդի վրա ոչ մի ցեղասպանություն տեղի չունենա։ Նահատակած պուրակից մասնակիցները շարժվեցին դեպի հայքի հրապարակ, որտեղ 102 հատ մամով պատկերեցին քրիստոնեական խաչ։ Աջամատինյան Արեն Ավակյան, Համլետ Պապանյան, Մոդորակ։